Մամա սեղաններին մամեր են վառվում, աղոթք է հնչում, հինավուրց սրբավայրը լեցուն է հոգևորականներով և ուխտավորներով։ Վանի Աղթամար կղզու Սուրբ Խաչ տաճարում տարեկան պատարագն է։ Թուրքական կառավարությունից ստացած արտոնության շնորհիվ թանգարանի կարգավիճակ ունեցող եկեղեցում տարին մեկ անցկացվող պատարագը մատուցվում է Խաչվերած տոնից մեկ շաբաթ առաջ, 10-րդ դարի եկեղեցին Սուրբ Նշանի անունն է կրում։ Այդ օրը Պոլսի հայոց պատրիարքարանը հանդիսավոր արարողություններ է ձեռնարկում, իսկ հավատացյալները վան են հասնում Պոլսից, Հայաստանից և Սփյուռքի տարբեր գաղթօջախներից։ Վերջին երկու տարիներին ավանդույթը խախտվել էր, համավարակի պատճառով պատարագին միայն հոգևորականներն էին մասնակցում։ Այս տարի Աղթամարի տոնակատարությունը նախագահեց Պոլսի պատրիարքը, ուխտագնացությանը մասնակցեց Պոլսի հոգևոր դասը, պատարագեց Հարություն Վարդապետ Տամատյանը։ Պոլսի աթորանիստ եկեղեցուց եկել էր Սահակյան դպրաց դասի երգչախումբը։ Եկեղեցին թանգարանի կարգավիճակ է ստացել մոտ 20 տարի առաջ, թեև այստեղ հայեր գրեթե չեն ապրում, զբոսաշրջության մեծ հոսք կա։ Տարեկան մինչև 1 միլիոն զբոսաշրջիկ է այցելում Վան քաղաք և Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցի, տեսնելու հայերի պատմական ժառանգությունը։ Աղթամարի Սուրբ Խաչը հայ ճարտարապետության կոթողներից է, անկրկնելիներից մեկը իր գեղեցկությամբ և յուրահատկությամբ։ 10-րդ դարում է կառուցվել, 200 տարի հետո դարձել է կաթողիկոսության կենտրոն։ Հազարամյա Սուրբ Խաչ եկեղեցին եզակի երևույթ մնաց միջնադարյան հայ արվեստում։ Աղթամարի պատկերախանդակները ազդեցին թե հայկական քանդակագործության հետագա զարգացման, թե Վասպուրականի մանրանկարչության դպրոցի կազմավորման վրա։ Տոնական պատարագից հետո հոգեհանգիստ կատարվեց ամենայն հայոց երանաշնոր հայրապետների, Աղթամարի աթոռի գահակալների և միաբանների, Պոլսո երջանկահիշատակ պատրիարքների հիշատակին։ Հիշատակվեցին նաև Սուրբ Խաչ հայրապետանիստ տաճարի կառուցման բարերար Գագիկ Արծրունի թագավորը, ճարտարապետ Մանուելը, Վանի երբեմնի թեմի առաջնորդները, սպասավորները և հավատացյալները։ Եկեղեցու բակում անդաստանի կարգ կատարվեց, պատրիարքի գլխավորությամբ հոգևորականների թափորն ուղվեց բակ, օրհնվեցին աշխարհի 4 ծագերը, հոգևորականները սպիտակ աղավնիներ արձակեցին, խաղաղություն մաղթելով ողջ աշխարհին։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։